Բարև ձեզ։ Ես ուզում եմ շարունակել, որ չի պարտվել նաև իմ աբգարը իր 5000 ընկերների հետ։ Ես այսօր մայիսի 9-ին պիտի զանգեի Հադրութ, շնորհավոր էի աբգարիս, ասեի, շնորհավոր, հարցնեի, ոնց նշեցիք, ինքներ իր խիստ բնավորության համաձայն ասեր, նորմալ։ Իմ նման հազարավոր ծնողներ այսօր պիտի զանգեին իրենց որդիներին շնորհավորելու։ Հարյուրավորներ պետք է գնային Շուշի, Հադրութ, Ջրական, Արայի լեռ իրենց որդիներին տեսնելու, շնորհավորելու։ Այս տականքները եկան, խլեցին և Շուշին, և հաղթանակը, և մեր տղերքին, բայց մեր տղերքը կանգնեցին հաղթանակը աշկերում, նրանք տեսան այդ հաղթանակը, որը մենք պետք է իրականացնենք։ Եվ առաջին անգամ դեկտեմբերի 23-ին ես ելույթ ունեցա հանրավակին, ես մտածում էի, որ բանականությունը կհաղթի և այս տականքներից մենք ավելի շուտ կազատվենք, բայց ներողություն եմ խնդրում մեր տղերքից էլ, ծնողներից էլ, որ այսքան երկարեց, բայց ես ձեզ ասում եմ, եկել այս վերջին փուլը, մենք ուսուսի տված, միմյանց օգնելով, պետք է երկիրը մաքրենք չարքից, որ մեր տղերքի շիրիմի առաջ կանգնած մենք կարողանանք ասել, որ մենք շարունակեցինք ձեր գործը։ Սրանք եկան և մեր երկրին հաղթանակած երկրի դեմքին պարտություն բերեցին։ Այսօր յուրաքանչյուր հայ լինի Հայաստանում, լինի արտերկրում, երբ որ կանգնում է հայլու առաջ, տեսնում է պարտության դեմքը, տեսնում է նվաստացման դեմքը։ Այսօր մենք հավաքվել ենք, որ ջարդենք այդ դեմքը, որ քշենք այս պարտություն բերածներին, արհավիրք բերածներին, աղետ բերածներին, քշենք ու կառուցենք այն Հայաստանը, որը մենք պետք է կառուցենք, որի մասին երազում էին իմ աբգարում մնացած տղերքը, որոնք գնացին ու իրենց ամենաթանկը կյանքը տվեցին այս երկրի համար։ Ինչ է այս մեր համար, շատ հեշտ է, նրանք կյանքը տվեցին, մենք մի քիչ չարչարվենք, փողոցում կանգնենք, մի քիչ երթանենք, մի քիչ ցույց անենք ու մաքրենք այս երկիրը այս տաղը։ Սիրելի հայրենակիցներ, հայեր, ես ուզում եմ ասեմ, որ ես կուսակցական չեմ, ես ազատ եմ և այսօր ուզում եմ իմ սրտից բխածը ասեմ, մենք չպետք է թույլ տանք, որ դրանք անգամ մասնակցեն այս ընտրություններին, մասնակցեն, որ ինչ անեն, մասնակցեն, որ ընտրաշավի ժամանակ պատմեն, թե ոնց էին Շուշին անձնում, թե ոնց էին մեր տղերքին սպանում, իսկ իր կինն էլ մոնիտորներով հետևում, թե ոնց է մեր տղերքը իրենց կյանքը տալիս, մա գնալու ես, ես քեզ եմ ասում, դատարկագլուխ, ես քեզ եմ ասում, ով է քեզ ստիպում, որ ես քանից հետո դու մասնակցես, գնալու ես գյուղ-գյուղ պատմես, ինչ պատմես, թե ոնց է իր վերելակում խեղճանում, թե ոնց է իր Շուշին անձնում, թե ոնց է իր որոշում 5000 տղա սպանես, թե 7000 տղա, գնալու ես գյուղ-գյուղ, ինչ պատմես, ինչ ստեր հորինես, ուշ գտի մեջդ։ Ես գիտեմ, որ քեզ ինչ են անում, գիտեմ, ուշ գտի հիմա, վերկաց, արի այստեղ կանգնի մեր կողքը, ասա պատմի, ասա այդ ինչ ուժ է քեզ ստիպում, որ դու այդ ամենը անես, ով է քեզ ստիպում այդ անբարոյականությունները անես, ով քեզ ստիպեց, որ այսօր առավոտ սող է սող գնացիր Եռաբլուր ու մեր փորձեցիր ծաղրել մեր տղերքին, փորձեցիր անարգել հիշատակը, չստացվեց, քեզ ես ծաղրում, քեզ ես անարգում, հիշում ես մի անգամ սող է սող գնացիր, սող է սող գնացիր, հետևիցդ անակնկալ ձյունը եկավ ու մեր տղերքի շիրիմները մաքրեց, այսօր էլ անակնկալ այդ անձրևը եկավ, քո արյունոտ ոտքերը մաքրեց այնտեղից, դու հասկացի, մեղքերդ մի ավելացրու, մեղքերդ մի ավելացրու, մի ելույթ ունեցի, կարճ նախադասություն, ասա ներեխություն, էլ չեմ անի ինձ դատեք, որ հետո ես ժողովուրդի ձեռը չընկնես, դու լավ մտածի ինչ եմ ասում,
Սիրելի հայրենակիցներ, այստեղ կանգնած են, այս հրապարակում, այս հարթակում կանգնած են հաղթանակ բերած մարդիկ, այս հարթակում կանգնած են մարդիկ, որոնք Շուշի են նվիրել այս ազգին, այս հարթակում կանգնած են մարդիկ, որոնք այս հողն ու ջուրն են սիրում, այս մարդկանցով մենք բոլորով պետք է մաքրենք այս երկիրը, պետք է ամեն ինչ անենք, որ այն սխալը, որ մենք թույլ տվեցինք 18 թվի ապրիլին, ազգովի մեղագանք, ազգովի ներեղություն խնդրենք, ես նորից եմ խնդրում տղերքից, երկնքում գտնվող տղերքից, մեր կողքը կանգնած տղերքից, ներեղություն եմ խնդրում, որ այսքան ուշացրինք, որ թույլ տվեցինք, որ Շուշին ազնի, որ զոհվեք տղերք ջան, բայց մենք խոսք ենք տալի, մենք մեր սխալը կուղենք, մենք կգանք կմաքրենք, երկիրը կմաքրենք ու կսկսենք թևերս քաշած աշխատել, որ այս չարքի բերածը շուտ վերացնենք։ Հայեր, սիրելիներ, այսօր մայիսի 9-ն է, այսօր հաղթանակի օրն է, ու ես ձեզ ասում եմ, ուրեմն հաղթանակ, Աստված օգնական մեզ։